Ողջույն ցերներս։ Կրկին ձեզ հետ Մարինեն եմ։ Այսօր կեսար աղցան եք պատրաստելու։ Անառանջ բաղադրիչեն արդեն ահա պատրաստել եմ։ Մեզ հարկավոր է հավի փափկամիս, ես հավի կրծկամիսը, ահա այսպիսի կտորներին վերածել, այն տապակել ենք բուսայուղով, minIndex տապակել է մեզ հարկավոր է համեմել այն, կարմիր պղպեղ կավելացնեմ, սխտորի փոշի։ Ես այստեղ համեմունքների մի այսպիսի փունջ ունեմ, նաև գետռոնի ավի բալնակում սև բղպեղ եւ ելի մի մի քանի համեմունքի բալնակում մի փոքրտական եմ։ Համեմունքներն ըստ ճշտագեն կարող եք ձեր նախընտրած համեմունքներն ավելացնել, այստեղ նաև կարի եմ ավելացնում։ Աх, եւ այս գործողությունը երկու կողմերից էլ կկատարենք, зерկերով մի լապ կշփենք, որpիսի համերը հավասար բաշխվեն։ Ցանկալի այսպես թողնել մոտավորապես մի 20 րոպե հետո նոր արդեն տապակել, այլ ավելի համեղ կստացվի։ Թավայը մեր բուսայուղ կավելացնեմ, շատ չենք ավելացնելու, պետք է շատ քիչ բուսայուղով տապակվի, կթողնենք թավան մի լավ կտականա եւ մեր կրսկամիսը կտապակենք բուսայուղի մեջ։ Երկու կողմերից կտապակենք և կհանենք կթողնենք մի լավ կհովանա եւ նոր կկտրատենք այս եղանակով մեր բոլոր հավի փափկամսերը կտապակենք մինչ հավի կրսկամիսը կտապակվի մենes հարկավոր է պատրաստել կեսար աղցանի համարնախատեսված սոուսը ես էստեղ վերցրել եմมายոնես մի փոքր մանանեղ կավելացնեմ եւ քերիչով անցկացրած պանիր մի լավ կխառնեմ, այստեղ նաև մի փոքր աղ կավելացնեմ։ Սև պղպեղ։ եւ մի լավ կխառնեմ, որ պիսի հավասար mass-astանանք։ Սցանկության կարող եք մի փոքր նաև սխտորի փոշի ավելացնել, այլ ավելի համեղ կստացվի եсպես կթողնեմ կը մնամ, հավի փապկամիսը արդեն ես ահա այսպիսի կտորներով կտրատելեմ։ Մեր այս սոուսը կը տեղափոխենք ահա այսպիսի գրեմների համար նախատեսված բարկի մեջ, որ պիսի հեշտությամբ մենք մեր սոուսը տեղափոխենք բարկի մեջ, բաժակի մեջ կտեղադրեմ բարկը եւ եսպես կը լցնեմ բավական հեշտ։ Եվ հանդիպի առանց դժվարության չենք մռանում նայե բաջանորթագրվելի مالիքին, սեղմել զանգակին, որբիսի բաչ թողնենք, նոր եւ հետագա բաղադրատոմսեր կլինեն հարցեր գրեք, սիրով կպատասխանեմ։ Սակ թողնենք, այսպես կմնամ, ես հարկավոր է մարոլը կտրատել։ Ես տանակով չեմ կտրատի այսպես սուղակի խոշոր կտրոներով, կփոկրտեմ ինչպես ձեզ հարմար է այնպես էլ կարող եք անել բոլոր կտորները այսպես կտրատելուց հետո կարող ենք արդեն սոուսը 1 շերտով այսպես ամբողջ հազարի թերթիկների վրա տարածել այստեղ նաև կավելացնենք չորահաց կարող եք ինքներդ էլ պատրաստել համեմունքներով չորահաց, բայց իմ տանանդամները այս տարբերակն են նախընտրում։ Չորհացի ցեթո կաբելացնենք հավի կտորները, այսպես ամբողջ ամանի այսպես մեկ շերտով կտարածեմ արատորեն բրանկ ավելացնեմ քերիչով անցկացած պանիր եւ կրկին այսպես ամբողջությամբ սոուս կանեմ եւ գեղեցկության համար լոլիկի այսպիսի փոքր կտորներով կարող ենք զեվավորել դե ինչ մեր աղցանը պատրաստ է հուսով եմ ձեր ձեզ դուր կգա իմ պատրաստման տարբերակը գլենեն հարցեր գրեք, ես իրով կպատասխանեմ չենք մռանուն բաժանորթագրվել ձեզ հետ է մարինեն կհանդիպենք